Կառավարության հետ ինչպես եք աշխատելու, եթե Քոչարյանի հետ համագործակցում եք։ Ռոբերտ Քոչարյանին հարգում եմ, միասին աշխատել ենք, բայց քաղաքական առումով մենք միասին չենք։ Ես բարձրաձայնել եմ, ես հարցեր ունեմ Ռոբերտ Քոչարյանին տալու։ Ուրեմն, երբ իմ հարցերը սպառիչ կլինեն, միանշանակ կհամագործակցեմ քաղաքական առումով, բայց աշխատած պահով ես իրեն հարգում եմ, որովհետև իրոք եղել է քաղաքի համար, աղետի գոտու վերականգնման համար եւ Հայաստանի Հանրապետության Արցախի ազատագրման համար արել է այն, ինչ որ շատ շատերը չեն արել։ Բայց ես ունեմ հարցեր, այդ ձեր գործը չի։ Այդ հարցերը հիմիկվան է վերաբերում։ Մի վայրկյան, այդ հարցերը վերջին շրջանին, թե ինչի՞։ Ինչի իմ գործը չի։ Ինչի թափանցիկ չեք, այդ հարցերը տվեք։ Կասենք, հադիկ ձեզ կասեմ։ Հիմա ասելու բան չունեմ։ Ասա։ Դուք տեղամասերից մտահոգիչ ինչ ահազանգեր եք ստացել։ Տեղամասերից հիմա գծի հետևից նոր հեռուստատեսությամբ էլ հավանական է արդեն գցել են, որ այնտեղ մի հատ խանութ կա ինչ որ մարդիկ մտնում են այնտեղ, հետո մտնում են քվեա, ուրեմն տեղամաս։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Մի հոգի չէ, երկու հոգի չէ, 50 հոգի չէ, մտնում են, սիրուն այդ խանութը ու գնում են այնտեղ։ Այ ուրեմն այդտեղ պետք է մի հատ խորանան։ Կարող է երշիկ են մտնում վերցնելու այս պահին, բայց երշիկ ձեռքերը չկա, ոչ էլ հաց կա, բայց ինչ պահ է, որ մարդիկ մտնում ու գնում են։